Երբևէ մտածել եք, որ լեզուն հաճախ ծառայում է ոչ թե ճշմարտությունը բացահայտելու, այլ այն քողարկելու նպատակին։ Մարդկային շփման մեջ ձեր լսածը հաճախ սոսկ բառերի պատրանք է։ Մինչ մեր գիտակցությունը հմտորեն կառուցում է խաբեության սարդոստայինը, ենթագիտակցությունն անկառավարելիորեն արտացոլում է իրականությունը մարմնի միջոցով։ Հոգեբանության մեջ ամենավտանգավոր ազդանշանը ոչ կոնգրուենտությունն է, խոսքի և մարմնի անհամապատասխանությունը։ Պատկերացրեք դասական դրվագ, զրուցակիցը ժպտում է և բառերով հայտնում իր լիակատար համաձայնությունը, սակայն ուշադիր զննեք նրա կեցվածքը։ Եթե նրա ձեռքերը ամուր խաչված են կրծքավանդակին, իսկ կծակը հազիվ նկատելի իջեցված, իմացեք, ձեզ խաբում են։ Էվոլյուցիոն տեսանկյունից սա պարզունակ ռեֆլեքս է։ Խաչված ձեռքերով մարդը պաշտպանում է սիրտն ու թոքերը, իսկ իջեցված կծակով պարանոցը։ Սա ոչ այլ ինչ է, քան թաքնված թշնամանք կամ պաշտպանողականություն։ Լինի դա բիզնես բանակցություն, թե անձնական խոստովանություն, այս ժեստը անողոքաբար մատնում է հոգեբանական արգելքը։ Հատկանշական է, որ կանայք իրենց բնատուր ինտուիցիայի շնորհիվ այս նուրբ կեղծիքը որսում են շատ ավելի արագ։ Իրական իմաստնությունը ոչ թե լսելու, այլ տեսնելու ունակության մեջ է։ Երբ դադարում եք հավատալ բառերի քաղցր ստին և սովորում եք կարդալ մարմնի լռելյան ճիչը, դուք ձեռք եք բերում իշխանություն դիմացինի իրական էության վրա։ Իսկ դուք հաճախ եք նկատում, երբ մարդու խոսքն ու մարմինը հակասում են միմյանց։